աշխատակազմը եւ հյուրերը, երբ որ դա հնարավոր է, իհարկե, երբ որ եթերում չենք, գրում ենք դիմակներ։ Հիմա դիտենք փոքրիկ հոլովակ, որից հետո կշարունակենք։ Եվս մեկ անգամ ողջունում ենք բոլորիս սիրելի հերոստատողներ, ձայնը բարձրացրեք հերոստացույցի, որովհետև այսօր ֆանտաստիկ համերգ է։ Բոլորիս սպասվում Գորսու ջանն է մեր տաղավարում, No Way կոչվում էր այն ստեղծագործությունը, որ լսեցինք մեր եթերի սկզբում, տարբերակ չկա, այսպես է կարելի թարգմանել, այսօրվա օրերի համար տարբերակ չկա, պետք է մնանք տանը եւ տարբերակ չկա, մենք հաղթահարելու ենք այս ամենը, ինչ կատարվում է ամբողջ աշխարհի հետ, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում։ Գոր, չեմ ուզում շատ խոսել իրականում այսօր, որովհետև ուզում եմ ինչքան հնարավոր է շատ վայելենք քո ֆանտաստիկ ձայնը եւ քո տաղանդը ու քո էներգետիկան։ Խնդրում եմ ներկայացրա հաջորդ երկու ստեղծագործությունները եւ սկսենք արդեն վայելել։ Հաջորդ երկու ստեղծագործությունները մեկ ուրեմն ավելի soul ժանրի մեջ է, կոչվում է Goodbye, իսկ դրա հաջորդող երգը կլինի ավելի gospel ժանրի մեջ, որը կոչվում է Jesus։ Շատ լավ, միջև դու սկսես, ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստատեսողներին, որ դու կարող եք մեզ դիտել նաև մեր Facebook-յան ուղիղ հեռարձակման միջոցով եւ այնտեղ թողնել ձեր հաղորդագրությունները, թողնել ձեր բարեմաղթանքները եւ հարցերը Գորին, լավագույնները ես կընթերցեմ մեր եթերի ընթացքում, նաև կարող եք դիտել մեզ առաջին ալիքի YouTube-յան edge-ի միջոցով։ Գորսու ջան, խնդրեմ։ It's a shame how the time flies. We were having such a good time. Far too often we take for granted what we have until it's ended. It hurts when the crossroads leads us up yonder. When the show is done, I take a bow when it's over. Yeah. Don't say a word when you're leaving, so I don't cry. It only breaks my heart. There's nothing good about goodbye. Hey. If memories only last a lifetime, let's make the best of every day. Every beginning has an ending. So on a good note, we're dancing. It hurts when the crossroads meet us up yonder. When the show is done, take a bow when it's over. Yeah, don't say a word. You're leaving, so I don't cry, baby. It only breaks my heart. 'Cause there's nothing good about goodbye, baby, baby, baby. Thank you.
yonder. When the show is done, yeah, take it by when it's over. Don't say a word. Don't say a word. Feel safe within. He's the one who was sent to us by destiny. Yeah. He made an infinite sacrifice for you and me. He's the region of hope and kindness and all the love that we see. Jesus. Jesus, Jesus, Jesus. He gave it for the sins of all mankind. He did it 'cause he knew that was just way out. I'm happy to know you, Lord. For the Son of Man came to seek and save the lost. The one who went no Golgotha to rescue our souls. We've heard the ourselves, and we know that this is indeed Savior of the world. Now I know that in its name, his name is Jesus. He gave it for the sins of all mankind. He did it 'cause he knew that was just where we are. Happy to know you, my hero. You're the one I believe and follow. Nothing's better than you feel alive. I feel you alive. Jesus, Jesus.
Jesus, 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 Jesus. Սուրջյանն է այսօր մեր հյուրը, սիրելի հյուրասերներ, չեք պատկերացնում, թե ինչ բարդ է խոսել այսպիսի կատարումներից և էներգետիկ փոթորիկներից հետո։ Այստեղ երևի թե շատ տեղին կլինի ասել այս ստեղծագործությունից հետո, որ Աստված թող օգնի մեր բոլոր հիվանդներին, որպեսզի շուտ ապակինվեն և Աստված թող ուշ տա մեր բժիշկներին, որպեսզի ամուր լինեն և կարողանան շատ լավ անել իրենց գործը, իսկ մենք էլ պետք է անենք մի բան, նստենք տանը և պահպանենք բոլոր ցուցումները, որոնց մասին այսօր գիտենք, բարև մի հատ էլ, Գորջ, անընդհատ ուզում եմ քեզ բարև եմ, այստեղ հարց ունենք, միանգամից ես պատասխանեմ այդ հարցին, հեռուստատողները ուզում են լսել հայ դասականների խոսքերով ստեղծագործությունները, լինելու է, մնացեք պարզապես մեզ հետ, այդ ամենը կլինի, Գոր, ինչքան ժամանակ է համերգ չես ունեցել? Վերջին համերգը, որ ունեցել եմ, եղել է երևի թե 2 ամիս առաջ։ 2 ամիս առաջ։ Հա, պլանավորված համերգ ունեի, ճիշտ ասած, մարտի 21-ին, բայց ինչպես գիտեմ, որ Մոսկվայում ունեիր համերգներ։ Այո, Մոսկվայում։ Միացյալ Նահանգներում Project LA-ով ունեիք համերգներ, որոնք այս իրավիճակի պատճառով պաստորը չեղարկվեցին։ Չեղարկվեցին։ Իսկ ինչով ես լցնում քո օրը այս օրերին տանը։ Ինչ նոր բաներ ես սովորում։ Իրականում փորձում ենք պոզիտիվ լինել, չնայած շատ դժվար է, որտեվ իրավիճակին անտարբեր չես կարող անցնել, այն ինչ որ կատարվում է, մյուսների հանդեպ չես կարող անտարբեր լինել։ Ինչ վերաբերում է, ինչով ենք զբաղվում, նոր բաներ ենք բացահայտում, այսինքն կոնկրետ ես եւ կինս անգլերեն ենք պարապում։ Ես որոշել եմ, ճիշտ ասած, վերջապես սոլֆեջո սովորել։ Նոտաներն են։ Ինչ նոտաներ։ Այսինքն դու ուզում ես ասես, որ դու նոտա չգիտես։ Ես չէ, չգիտեմ, բայց հիմա որոշել եմ սկսել սովորել այդպես։ Սիրելի հեռուստատողներ, ինքը նոտա չգիտի, հասկանում եք։ Ցավոք։ Դու նորմալ մարդ ես, Գոր։ Մի խոսքով, դու նորմալ մարդ ես։ Բարսի արկել ավագույն իմաստով։ Սովորում ես սոլֆեջո, նոտաներ։ Այո, նոտաներ եմ սովորում։ Վերջապես որոշել ես։ Որոշել եմ, այո, նվագեմ։ Ենթադրում եմ, որովհետև երևի թե մտքեր են գալիս, ուզում ես գրանցել, չես կարողանում։ Ճիշտ ասած, այո, ներսս լսում եմ նույնիսկ օրկեստրալ այդպես հնչողություն, գործեր, որը շատ կուզեմ թղթի վրա ունենալ, բայց ցավոք սրտի չեմ կարողանում, որովհետև կրթություն չունեմ երաժշտական, բայց հիմա ինչ-որ սկսել եմ, այո, ուսումնասիրել, ու ինձ թվում է շատ շուտով սիմֆոնիաներ ես գրելու, ինձ թվում է, եթե այսպես գնա, շատ լավ, Գոր, չեմ ուզում շատ խոսեմ քո հետ, շատ կարող ենք մենք զրուցել, մենք պարզապես հեռուստատողների համար ասեմ, Գոր հետ շատ լավ ընկերներ ենք մտերիմ և շատ արդեն չեմ հիշում քանի տարի, շատ կարող ենք զրուցել, իրականում շատ թեմաներ ունենք, բայց ուզում եմ, որպեսզի մաքսիմալ լսենք այսօր քո կատարումները, հաջորդ ստեղծագործությունը, որը նվագելու ես, կոչվում է Happy Birthday, և խնդրեմ պատմես այս երգի պատմությունը, որովհետև գիտեմ, որ կա պատմություն, այո, շատ հետաքրքիր է, ես գրել եմ երևի թե 4 տարի առաջ, երբ որ տղայիս 2 ամյակներ լրանում ու երազ եմ գրել, ճիշտ ասած, արտնացա ու սկսեցի այդպես գործիքավորել ու
այսօր կանձնեմ հանդիսատեսի դատ։ Քո տղային է նվիրված այս ստեղծագործությունը առաջին հերթին։ Շնորհակալություն իհարկե քո որդուն, որ քեզ ստիպել է գրել այսպիսի երգ, եւ այս պահին երևի թե պետք է շնորհավորենք բոլոր այն մարդկանց, ում ծննդյան օրն է այսօր, մի փոքրիկ գաղտնիք բացեմ, ուղիղ 1 ժամից իմ ծննդյան օրն է լինելու, եւ այս երգը նաեւ նվեր է հենց հիմա ինձ համար, չնայած իհարկե այս տարի ես չեմ նշելու իմ ծնունդը, այս տարի շատ համեստ տանը կմնամ եւ կոչ եմ անում բոլորին, ում ծննդյան օրերն են մոտակա ժամանակահատվածում, ծնունդը համեստ նշել եւ հրաշալի տանը անցկացնել եւ ելի շատ լավ հուշեր կմնան, կարեւորը լավ տրամադրությամբ եւ պոզիտիվ։ Գորսու ջան, happy birthday։ Ճիշտ Արման Մարկարյան, happy birthday։ Շնորհակալություն։ With you, and I will always be with you. There's no greater love than mine. Nothing else can take this high. And this whole world will change with you. And now I'll always be with you. I felt emotional that day, even trembled from a fear, so I hardly could find out what was going on my mind. And my heart beat really fast when I started to realize I found my mission in this life.
Եվս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր նրանց, ում ծննդյան օրն է այսօր, այս երգը եւ այս համերգը նվիրում ենք ձեզ այս երեկո, սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր ուրբաթ է եւ այո, ուրբաթ երեկոն համարը միշտ անցնում է համերգներով, լեփլեցում, դալիշներով, հիմա ձեր բնակարաններն են լեփլեցում, վստահ եմ այս դրական էներգիայով եւ դուք եք մեր դալիճը, շնորհակալություն, որ դիտում եք։ Գոր, հիմա մի քանի մեկնաբանությունների եւ հարցերի ժամանակն է եկել։ Բարևներ Վրաստանից, շատ ողջունելի այս նախագիծը, շնորհակալություն Գորից այս եզակի համերգի համար։ Մի խնդրանք էլ ամբողջ հայ ազգից ձեր եթերի միջոցով։ Մնացեք տանը, մեզ պետք է առողջ ազգ, սիրում ու կարոտում ենք շատ։ Մենք էլ ենք սիրում ու կարոտում ձեզ շատ, ողջունում ենք Վրաստանում բնակվող մեր բոլոր հայրենակիցներին։ Իմ շատ սիրելի Գոր ջան, կուզեմ մեր դասականների խոսքերով քո երգերը մի քանի րոպե դիմասեք, շատ շուտով լինելու է, վստահեցնում եմ ձեզ։ Գորի ոճը տարբերվող է եւ լսելի տարբեր ոճերի երաժշտության նախընտրողների համար շնորհակալություն առաջինին նախաձեռնության, իսկ Գորին ելույթի համար Գավառում, փակակցերում, Քյավառում ձեզ սիրում ու լսում են, մենք էլ ձեզ ենք սիրում։ Գավառցիներ ջան, Գոր հարց, ո՞րն է քո ոգեշնչման աղբյուրը, շնորհակալություն պատասխանի համար։ Կյանքը։ Կյանքը։ Առհասարակ, այո, կյանքը։ Եվ սերը կյանքի հանդեպ։ Այո, ամեն ինչ է կյանքում։ Այո։ Կարելի է արդյոք Գորը երկի ով կհանդիպի երկը։ Այո, կարելի է։ Դուք գուշակում եք մեր ծրագիրը։ Վանաձորի ջերմ բարևներ ենք ուղարկում Վանաձոր։ Գոր, միչև ես նայեմ մյուս մեկնաբանությունները, խնդրում եմ պատմիր քո այս նախագծի պատմությունը, որովհետև շատ հեռուստատեսողներ քեզ հիշում են Դորեանսից, իհարկե, ֆանտաստիկ խումբ, շատ հեռուստատեսողներ քեզ գիտեն Project LA-ից։ Այս նախագիծը իհարկե ելի հայտնի է, բայց միգուցե այդքան հայտնի չէ, որքան Դորեանսը եւ Project LA-ը։ Ինչու որոշեցիր բոլորի գործը վերցնես քեզ վրա։ Խոսքը գնում է One Man Band-ի մասին։ Այո։ Ինձ համար ուղղակի հետաքրքիր էքսպերիմենտ է, կարծում եմ լսարանի, այսինքն երաժշտասերների համար էլ է հետաքրքիր, որովհետև ես դեմոնստրացիա եմ անում, թե ինչպես է գործիքավորվում երգը, տվյալ դեպքում իմ երգերը։ Մի խոսքով, առաջին երգը Out of Control-ն էր, որ այդպես էքսպերիմենտ արեցի, զգացի, որ ստացվեց, որոշեցի նույնը անել կենթանի տարբերակը, այսինքն լայվ տարբերակը, ու այսպես փորձեցի ինչ-որ կերպ ներկայացնել այդ ամենը։ Եվ վերջերս քո կատարումներից մեկը Stevie Wonder-ը երգերից մեկի քավերը հայտնվեց շատ հայտնի համացանցում Coffee Music-ի այդպիսի էջկա, որտեղ հենց դնում են Coneman մարդկանց վիդեոները, հա, որոնք իրենք են նվագում բոլոր գործիքները եւ գործիքավորում անում են, շատ հաճելի է իհարկե։ Շատ հաճելի։ Ես իրականում փոքրուց միշտ սիրել եմ նվագել ավելի շատ, քան երգել։ Փոքր ժամանակ երազել եմ դառնալ թմբկահար։ Հետո սկսեցի երգել, դրա համար որոշեցի այդ երազանքներս իրականացնել այս պրոյեկտի շրջանակներում։ Հիմա փաստորեն երազանքդ իրականացնում ես մեկ ինչ, այո։ Բարևներ Սան Ֆրանցիսկոից եւ արևմտյան ծովածոցից մեզ։ Մնացեք տանը, այդպիսով օգտարեք բժիշկների եւ մեր զինվորների մասին։ Մեզ հորդորում են Սան Ֆրանցիսկոից, իհարկե միանում ենք սիրելի հեռուստատեսողներ այս հորդորներին, հիշեք, որ բժիշկները որքան էլ ուզեն մնան տանը, չեն կարող դա անել, ոստիկանները որքան էլ ուզեն մնան տանը, չեն կարող դա անել, զինվորները մեր որքան էլ ուզեն մնան տանը, չեն կարող դա անել, իսկ մենք ունենք այդ հնարավորությունը մնալ տանը եւ շփվել մեր հարազատների հետ, ինչը եւ պետք է, կարծում եմ, անել։ Դե ի՞նչ, հասնում ենք արդեն մեր հայ դասականների ոսկերով գրված շատ սիրված եւ գեղեցիկ ստեղծագործություններին։ Այո, կսկսենք երևի Պարուշ Սևակից, երաժշտության հեղինակին եմ ուզում նշել Լևոն Արևշատյանին, իմիջայլոց կարծում եմ նա դիտում է իրան ողջույններս։ Այո, ողջունում ենք Պարուշ Արևշատյանին։ Կարելի է, ինձ թվում է մենք կարանք փորձենք միասին նվագել այդ երգը, ես քեզ ցույց կտամ գիտարը, ես գիտեմ, որ Արմանը ինձ ջալոց։ Այո, սպանա։ Մենք հիմա չենք տաղանդավոր, հա։ Չենք ստի, որ չենք պայմանավորվել, որ այսպեսի բան ենք անելու, բայց անկեղծ փորձ չենք արել, համարը մի անգամ ենք փորձել, չնայած շատ բարդ բան չի, բայց ես շատ երկար ժամանակ չեմ նվագել գիտար, այնպես որ եթե ինչ-որ մի բան սխալ լինի, ինձ կներեք, սիրելի հեռուստատեսողներ, խնդրում եմ եւս մեկ անգամ ինձ հիշեցրու եւ ցույց տուր, որ ինչ պետք է անեմ, ես ստեղ պատիվ ունեմ Գոր Սուջանի հետ նվագելու։ Նախ ինստրումենտը պետքա գիտարը միացնել։ Նախ ինստրումենտը պետքա այս, այո։ Ահա, բարձրախոսը մոտեցնեմ։ Եվ ամեն ինչ շատ լավ կլինի։ Խոստանում եմ չկանգարեք։
Ես երևի կսկսեմ, հետո դու ինձնից հետո սկսես նվագել։ Okay. Ահա նորից գիշեր, ահա նորից մշուշ, նորից տապից այրված փողոցն է երջանի, նորից մանրատի անձրևն է մեր խշում, և լուր անրջում է ամենքից վաստանիք։ Ես մեմ էի այնպես խոնա և ընտանի, այդ երեկ էր կարծես, դու իշում ես արդյոք մեզ, սպասում էր դեր չեղած, չեղած մի ընտանի, մի համրախոս խրջի, ծածկված ու աչկերում, բախտ կար ամեն ինչում, մի այս սեր կար կյանքում, ցավուց անձրույթ չկար, ամեն խոսք ու հայացք խոստումով էր շնչում, երազով էր հարուստ օրն ու գիշեր երկար, բայց բախտն մեր այդ ոչ, որ գիշերում մռայլ, որ անձրևին էր քո, և ում ձերքը թաղեց, որ որ ջրորդան արդյոք կրկջաց մեզ վրա, այդ որ առուխը ընդաց լամպը կմծի ծաղեց, այդով իմ կալիքը քո աչկերի խորքում, և քո սերը մորտեց իմ ձերքերի վրա, բաստուրնին դեպակում, ուր զղջման աղցանում, իմ վերկերի վրա, վեր չեմ հասկանում, ես չգիտեմ մշուր։ Չեր, հանկարծ կեսպես ողջում ուժով պատվեց, մի այն գիտեմ պրվեց մի որտանիք դրսում, և մայթերին իմ տեղ անձրեց ու շատապվեց։ Ասում եմ ծափահարությունները մեր հերոստարիտողների, քեզ Գոր, քեզ միանշանակ, քեզ Հանրային Հերոստարանկերությունը, նաև էքսպերիմենտների և համարձակության համար ես էլ մի քիչ օգտագործեցի պաստորեն իմ պաշտոնական դիրքը, այո, չարաշահեցի դիրքը, եթե սրա համար պետք է դատվեմ, դատեք ինձ, խնդրում եմ, սա արժեր։ Գոր, մենք այստեղ մի հարց ունեինք, շատ հետաքրքիր։ Առաջներդին մեզ Արտակն է, Ներսիսյան շրթ հարմոնահար, ողջունում, բարևներ։ Ջերմ բարևում ենք Արտակին։ Ասում է, տանն եմ, նայում եմ, մնացեք տանը բոլորդ, հենց այդպես էլ գրել էր։ Եվ հարցնում են, որ քո քույրն էլ է երգում, և Անսուրջյան շատ լավ երգում է, արդյոք դա ճիշտ է, հարց հետևյալն է։ Միանշանակ, այո։ Միանշանակ։ Քույրս ավելի վաղ է սկսել, այսինքն մեր տան երգչուհին ավելի շատ քույրս է եղել, քան ես հիմնականում թմբկահարն եմ եղել։
Դու թմբկարն ես եղել։ Այո։ Նա երգել է։ Շատ լավ, հաջորդ մեր ստեղծագործությունը։ Այո, արդեն ինչպես Project LA-ի հայտի քարտն է դարձել։ Այո, արդեն հաջորդ ստեղծագործությունը կրկին Project LA-ից, այս անգամ կրկին Լևոն Արևշատյան երաժշտության հեղինակ, իսկ այս անգամ խոսքերի հեղինակն է Եղիշե Չարենցը։ Ֆանտաստիկ ստեղծագործություն, որը մեր հերոսալի տողները անհամբերությամբ սպասում են, ես նույնպես բնականաբար։ Մի քիչ իմ cover տարբերակն է, այսպես ասեմ։ Մի քիչ project LA-ի չի, մի քիչ քո տարբերակն է։ Մի փոքր, շատ չեմ շեղվել։ Շատ լավ, ես վստահ եմ, որ դու չես կարող փչացնել ոչ մի երաժշտական ստեղծագործություն, միայն հակառակը կարող ես անել։ Ով կհանդիպի, ով կբարևի, ում հոգե համբույր խոսքը կլսեմ, ում ուրախացած դեմքը կարևի, բարեկամական մրջվանքով ասեմ, ով կհամբուրի, ով կհեկեկա, ով կհիանա սու դրջվանքով, ուծե աշխարհում դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով, ով կհամբուրի, Ով կհեկեկա, ով կհիանա սու դրջվանքով, ուծե աշխարհում դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով։ Գուցե իմ սրտում երկերում իմ մութ Հոսկերում ասված իմ հոգում ասին, Հերավոր մեկի անրջանքն եմ սուտ, Մետված աշխարի անսուտ երազին, Ուցե ապրելով նրա երազում, Երկում եմ նրա տակնապները խոր, Եվ տվում է ինձ աշխարի մուժում, Որից են երկում կյանքս մենավոր, Մենապոր, կյանքը երկի երկնքի պես անհուն անհուն, կյանքը կորած ասերի պես ասար անհուն, կյանքը կրած ճախիչներում կաղ չկա, կյանքը ճամպոր սպասվացյուն, Հացած դեմքը կարևի, Դա
Բաղանդավոր, ֆենոմենալ, ֆանտաստիկ Գորսուջյանն է այսօր մեր հյուրը, սիրելի հեռուստալիտողներ, բրավո, ես ինքս ինձ եմ նախանձում իրականում, որ այս ամենը լսում եմ այստեղ բեմում, կարելի ասել ամենամոտը հիմա գորին ես եմ, և իրոք, որ ինքս ինձ նախանձում եմ, այսպեսի զգացողություն չէի ունեցել։ Քո էներգետիկայից մենք էլ շոկեցինք, ճիշտ ասած Գորջյան։ Սիրելի հեռուստալիտողներ, ուզում եմ հիշեցնել, որ առաջին ալիքը այս արտակարգ օրերին արդեն ուղիղ 1 շաբաթ է, 2 շաբթի օրվանից սկսած ձեզ համար հատուկ կազմակերպում այս արտակարգ համերգները, որպեսզի դուք մնաք տանը, վայելեք համերգներ, և պարզ է, որ հիմա համերգասրահները և համերգային ակումբները փակ են, բայց մենք այս համերգը բերում ենք ձեր տուն, և մենք ձեր կողքին ենք, և մենք վստահ ենք, որ Գորը այս տաղավարում էլի է լինելու և էլի է երգելու, հաջորդ անգամ Գոր խոստանում ես, չէ՞, որ կգաս։ Միանշանակ, մեծ հաճույքով։ Եվ մենք շատ ենք ուզում քեզ տեսնել այստեղ նաև Project LA-ի խմբով, ամբողջական կազմով, պարզապես հիմա հասկանալի պատճառներով չենք կարող հրավերել այստեղ շատ մարդկանց, բայց մենակ էլ, որ էլի գաս, մեծ սիրով քեզ կսպասենք։ Սիրելի հեռուստալիտողներ, շնորհակալություն ձեր մեկնաբանությունների, ձեր դրական էներգիայի համար, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիս անունից, մեր բոլոր բուժ աշխատողներին, առողջապահության համակարգի բոլոր աշխատողներին, ոստիկաններին, զինվորներին, եւ ձեզ շնորհակալություն, որ մնում եք տանը, մնացեք տանը, քիչ է մնացել, ես վստահ եմ, որ շատ արագ այս անսպասելի իրավիճակը ավարտվելու է, ես օրինակ սկսել եմ 2020 տարականը։ Միանում եմ բոլոր շնորհակալություններին։ Հիմա ես քեզ առանձին խնդրեմ, որպեսզի դու էլ քո անունից ասես, ես 2020 թվականը սկսել եմ այսպիսի մտքով, որ շատ լավ տարի է լինելու 2020-ը, եւ այս միտքը դեռ չի գնացել։ Ես վստահ եմ, որ շատ քիչ է մնացել, որպեսզի այս ամենը ավարտվի, պարզապես պետք է ինքնակազմակերպվենք եւ մնանք տանը ընդամենը։ Գոր, դու ինչ կասես։ Լավատես լինենք։ Ես նույնպես շնորհակալ եմ, ավելացնելու բան չունեմ, ուղղակի կասեմ, որ միանում եմ քո բոլոր շնորհակալություններին։ Ես էլ եմ հորդորում, որպեսզի բոլորը տանը մնանք, որպեսզի այս մղձավանջը շուտ ավարտվի։ Նույնպես շնորհակալ եմ բոլորին, շատ անչափ շնորհակալ եմ նամանավանդ բուժ աշխատողներին, հիմա իրանք բոլորը առաջին գծում են, կարելի ասել, մի խոսքով շատ խոսքեր չեմ կարող ասել։ Եվ ապակինում, այո, մեր բոլոր ապակինում, այո, հիվանդներին, սիրելի հեռուստատողներ, այս շաբաթ մեր լսարանի համար մենք սկսեցինք այս արտակարգ համերգները, այս համերգները վստահ եմ լինելու են շարունակական, և մենք կհանդիպենք մյուս շաբաթ 2 շաբթի օրը կրկին վայելելու արտակարգ համերգ առաջին ալիքի ուղի եթերում։ Մենք ձեր կողքին ենք, մենք ձեզ կապահովենք լավ տրամադրությամբ, դրական էներգիա, իսկ իրականում ապացուցված է, որ դրական էներգիան նույնիսկ տարբեր հիվանդություններ է բուժում, կարևորը միշտ այդ դրական էներգիան ունենակ։ Հանրային հեռուստաընկերություն ձեզ համար և ձեզ հետ։ Եվ հեռուստալիտողները ինձ պարզապես կատեն, ես էլ ինձ այդքան էլ չեմ սիրի, եթե վերջում Գոր չխնդրեմ քեզ կատարել այն ստեղծագործությունը, որը արդեն չեմ վախենա ասել, դարձել է դասական գոնե հայկական ռոքի մեջ, խոսքս Դորիանս խմբի Ես կուլամ, ֆանտաստիկ։ Շուտով միջայլոց 10 տարեկանը կլրան այդ։ Արդեն 10 տարի անցավ, անհավատալի է, բայց… Ոչ թե շուտով, այսինքն արդեն 2010 թվականին է։ Լրացել է։ Հա, արդեն լրացել է։ Անհավատալի է, բայց փաստ այո, Ես կուլամ երգը 10 տարեկան է, վստահ եմ հիմա բոլորդ երգելու եք Գորի հետ միասին։ Հեղինակները Ես կուլամ ով է գրել, Գոր։ Դու ես գրել։ Երաժշտությունը, այո, ես եմ գրել, խոսքերը Վարդան Զադոյան։ Երաժշտությունը Գոր Սուջյան, խոսքերը հեղինակ Վարդան Զադոյան։ Գոր Սուջյան, Ես կուլամ, շնորհակալություն, որ մեզ հետ եք 2 շաբթի արտակարգ համերգ 22:30 առաջին ալիք, չմոռանաք։ Ես եմ լուր, դու ես լուր, ու մատ կեն է լուր, ձերը դուր, սիրդը դուր, ուրախ նապուջուր, անձրև կա, պատիր կա, կեսի մորնան, Սեր կուգա կմնա ամար է
Patilka, kishin murna.